Գեղամա եթերում լրատվության ժամ է, բարի երեկո։ Գեղամաօր լրատվականի Քյավառ հեռուստաընկերության ստեղծագործական թիմը ողջունում է ձեզ։ Մենք վերադարձել ենք ամառային արձակուրդներից եւ մեկնարկում ենք աշնանային եթերաշրջանը։ Այսօր սեպտեմբերի 1-ն է, աշնան առաջին օրը։ Սեպտեմբերի 1-ը Հայաստանում նշվում է որպես գիտելիքի, գրի եւ դպրության օր։ Այն սահմանված է Հայաստանի Հանրապետության տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքի 12-րդ հոդվածում։ Այս տարի հանրակրթական ուսումնական հաստատություններում դասերը կսկսվեն սեպտեմբերի 15-ից։ Գիտելիքի, գրի եւ դպրության օրվա կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հղել Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը։ Ուղերձում մասնավորապես ասվում է. Սիրելի աշակերտներ եւ ուսանողներ, ուսուցիչներ եւ դասախոսներ, գիտության ու կրթության նվիրյալներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ սեպտեմբերի 1-ի գիտելիքի, գրի եւ դպրության օրվա առթիվ։ Ցավոք սրտի համավարակի հետ կապված այս սեպտեմբերի 1-ը տարբերվում է նախորդներից, սակայն այն չի կորցնում իր երբեմնի խորհուրդը։ Ես լիահույս եմ, որ նոր ուսումնական տարին կլինի առավել հագեցած ու արդյունավետ, քանզի այն պարտավորեցնող է բոլորիս համար։ Որակյալ կրթությունը մեր գերագույն արժեքներից մեկն է, որի հաջողությունը կախված է յուրաքանչյուրիս հետևողական աշխատանքից ու նվիրումից։ Կրկին շնորհավորելով գիտելիքի օրվա առթիվ մաղթում եմ ուժ, եռանդ ու հաջողություն նոր ուսումնական տարում։ Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյան։ Գիտելիքի, գրի եւ դպրության օրվա կապակցությամբ շնորհավորել է Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանը։ Համայնքի ղեկավարի ուղերձում ասվում է. Հայաստանի Հանրապետության տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքով սեպտեմբերի 1-ը արդեն մի քանի տասնամյակ Հայաստանում նշվում է որպես գիտելիքի, գրի եւ դպրության օր։ Օրվա խորհուրդը պահպանելու, սովորողների մուտքը տոնական եւ հիշարժան դարձնելու նպատակով ամեն տարի այս օրը նշանավորվել է գեղեցիկ միջոցառումներով։ Այս տարի, սակայն, կորոնավիրուսային պայմաններում վիճակը փոքր-ինչ այլ է։ Սեպտեմբերի 1-ը կշարունակի մնալ տոնական, սակայն ուսումնական հաստատություններում դասերը կմեկնարկեն ավելի ուշ։ Եվ չնայած առկա իրավիճակին, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ սիրելի դպրոցականներ, ուսանողներ, ուսուցիչներ ու ծնողներ սեպտեմբերի 1-ի գիտելիքի օրվա առթիվ։ Կրթությունը մեզանում միշտ էլ կարևոր արժեք է հանդիսացել անհատի կայացման ու երկրի զարգացման գործում։ Մեր հանրությունն այսօր գիտակցում ու կարևորում է կրթության դերը եւ ողջունելի է, որ մեր օրերում ծնողը անում է հնարավորը իր երեխայի կրթությունը ապահովելու համար։ Շնորհավորանքներին զուգահեռ ցանկանում եմ հորդորել պահպանել հակահամաճարակային կանոնները, որպեսզի հնարավոր լինի դասերը վերսկսել նախկին պայմաններում։ Նորից շնորհավորում եմ բոլորիդ եւ մաղթում ձեռքբերումներով ու հաջողություններով լի ուսումնական տարի։ Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Երվանդի Մարտիրոսյան։ Սեպտեմբերի 1-ի գիտելիքի օրվա կապակցությամբ շնորհավորել է նաև կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը։ Facebook-յան իր էջում նախարարը գրել է. Սիրելի աշակերտներ, դուք եք մեր դաշնակիցն ու հենարանը։ Հորդորում եմ որդեգրել պատասխանատու կեցվածք, կատարել սանիտարահիգիենիկ բոլոր պահանջները, ձեր վարքով եւ պատրաստակամությամբ օգնել թե ուսուցիչներին, թե ձեր ընտանիքների ավագ անդամներին օր առաջ հաղթահարելու մեր պետությանը պատուհասած այս մարտահրավերը, հաղթելու այս կռվում։ Ի վերջո կրթության նպատակը մեկն է՝ ձևավորել բանիմաց եւ օրինապահ քաղաքացի, հայրենասեր եւ ստեղծարար անհատ։ Կոչ եմ անում ձեզ այս օրերին հոգ տանել ոչ միայն ձեր, այլ նաեւ դասընկերների եւ ուսուցիչների մասին, կրկնապատկել ջանքերը դժվարությունների հաղթահարման, խնդիրների արդյունավետ լուծման ուղղությամբ։ Հանուն Հայաստանի վաղվա օրվա, հանուն յուրաքանչյուրիս բարօրության ու անվտանգ կյանքի։ Ամառային հանգիստ եւ սպասելիքներ աշնանից։ Համավարակի շրջանում մեր համաքաղաքացիները որքանով կարողացան արդյունավետ կազմակերպել իրենց ամառային հանգիստն ու ինչ ակնկալիքներ ունեն տարվա հաջորդ եղանակից։ Ես ամառվանից ոչինչ չհասկացա, որովհետև եղանակը լավ չէր, տաք չէր եւ դրա համար քիչ խաղացինք դրսում։ Կարելի է ասել, այս ընթացքում ավելի շատ տունը մնացինք ու այդ սոցցանցերի նոր հնարավորությունները բացահայտեցինք։ Ոայ, աշխատեցինք, հանգստացանք, այս 13 տարի Հայաստանում չենք եղել։ Այս տարի ամառը վայելեցինք։ Ամառվանից ոչինչ չհասկացանք, որովհետև վիրուսը խանգարեց։ Մարդիկ չկարողացան գնալ հանգստանալու։ Ինչ հասկացանք, աշխատանք չունեինք, ճիշտն ասած, տանն էինք, հիմնականում մտես տան գործերով։ Ոչինչ չենք հասկացել։ Եղանակը ցուրտ էր, մրսում ենք։ Դե
Եղանակը թույլ չտվեց, որ իրականում ինչ-որ լուրջ բան հասկանայինք։ Կանխատեսումները լրիվ արդարացված չեն։ Ոչ մի բան։ Ինչը խանգարեց։ Եղանակի փոփոխությունը։ Գրքեր կարդացինք, դասերով զբաղվեցինք ու խաղացինք։ Կորոնան ճիշտ է, իր տեղը այս ընդհանուրորմա պամարը այդքան էլ շատ ջերմ չէր։ Ոչինչ, ամառվա նման չէր։ Ոչ մի բան։ Ինչը խանգարեց։ Հիվանդությունը, վախը։ Երեխեքը դուրս չէին գալի, չէին խաղում։ Տանը նստած ամբողջն հեռուստացույցի առաջ։ Ոչ մի բան էլ չհասկացանք, ինչ հասկացանք։ Որ միտեղ չկացինք երեխեքը մի հատ հանգստանալ, ոչ մի բան չի լավ ինչ։ Այս ամառը հաստատ իմ ամառը չէր։ Լավ եղանակ, լավ ուսում։ Այս վիրուսը թող անցնի, որ մենք գնանք մեր ուսումը շարունակենք։ Աշնանից ակալում ենք, գոնե տաքաշուն ունենանք, քիչ ժամանակահատված օգտագործենք, գնանք հանգստանանք, քիչ գոնե տաք լինի։ Աշնանից սպասելիքներ ունենք, բերք հավաքը նորմալ բերք հավաք կազմակերպենք։ Աշունը շատ եմ սիրում, որտեղ նրա մեջ մի խորհուրդ եմ գտնում, մի շատ գեղեցիկ գույներ եմ տեսնում աշնան մեջ։ Ես իմ եղանակը լավ է, երևի լավ կլինի։ Ժողովուրդը միշտ լավ է տեսած, սպասում վաղվա լավ օրվան է։ Հույս ունենք լավ կլինի եղանակը։ Գոնե ամառվան տեղը ինչ-որ կերպ կլրացնի։ Եթե սենց եթաչում դեկտեմբեր շատ լավ կլինի։ Ես կորոնավիրուսը վերանա, լավ բան էր։ Մեր դասերի մեջ հաջողություն մեզ եւ մինչ այս վիրուսը կվերանա, նորմալ գնանք դասերի մեջ։ Բարքեթի սեզոնը դեռ պիտի գա, գործիքու պիտի որ լավ լինի։ Հույս ունենք, լավ աշուն կլինի։ Աշունը բարիքներով լի է, ամեն ինչ լավ կլինի։ Երևի լավ կլինի։ Բերքել, բարիքել, օրողջություն էլ ժողովրդին։ Երևի այս աշնանը ավելի լավ կլինի, քան ամառը։ Եթե մնաց հիշողություն, որ սեպտեմբերի 1-ին տատիկը չկան, բայց իր երկու թռնիկներին տանա առաջին դասարան։ Այն որ չեմ ստացել ամառվանից կստանամ աշնանը գոնե։ Ամռան ավարտի հետ մեկտեղ ավարտվում է նաև դպրոցական ամենաերկար արձակուրդը։ Սա շատ երկար ժամանակահատված է դպրոցական կանոնակարգված, լարված ու հաշվարկված օրվա գրաֆիկից հետ վարժվելու համար։ Եվ ահա դպրոց վերադառնալու առաջին օրվա ուրախություններին հաջորդող շաբաթը դպրոցահասակ երեխաների ծնողների համար դառնում է իսկական փորձություն։ Երեխան չի հարմարվում վաղ արթնանալուն, չի կտրվում բակային խաղերից, ուշ է քնում, վատ է սնվում, անընդհատ ցրված է, դասերի վրա չի կենտրոնանում։ Բարի երեկո, օրվա թեման է ինչպես օգնել երեխային հարմարվել դպրոցական գրաֆիկին։ Գեղամա օր լրատվականի Քյավառ հեռուստաընկերության տաղավարում թեմայի շուրջ այսօր զրուցելու ենք հոգեբան Անահիտ Բրսիկյանի հետ։ Բարև ձեզ Անահիտ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն ենք հայտնում մեր հրավերն ընդունելու եւ զրույցի համար եւ ասացեք խնդրեմ, կա արդյոք հավանականություն, որ դպրոցական երեխաների մոտ ամառային արձակուրդից հետո կարող է առաջանալ ստրես եւ հիմնականում ինչով է դա պայմանավորված։ Ես եւս շնորհակալ եմ հրավերի համար եւ շատ արդյական թեմա բարձրացնելու համար։ Անդրադառնամ հարցին, բնականաբար կա հավանականություն, որ կառաջանա ստրես երեխաների մոտ, քանի որ ինչպես մեծահասակները, այնպես էլ երեխաները արձակուրդից հետո բնականաբար դժվարությամբ կհամակերպվեն նոր գրաֆիկին, սակայն ուզում եմ մեկ փաստ եւս առանձնացնել, որ քանի որ համավարակ էր երկրում եւ երեխաները ավելի երկար իրար չեն տեսել, կա նաեւ շփման կարիք, շփման խնդիր ունեն երեխաները եւ հիմա հնարավոր է մեծ սիրով են ավելի սպասում դպրոցին, քան օրինակ սովորական պայմաններում եւ ամառային արձակուրդներից հետո։ Ձեր երկրորդ հարցին անդրադառնամ ինչով է պայմանավորված սովորաբար ստրես արձակուրդից հետո, քանի որ մարդը սովորում է հեշտ պայմաններին ավելի լավ, քան բարդ իրավիճակներին։ Եվ ռեժիմի խնդիրն է հիմնականում ու նաեւ երեխաների բակային խաղերից չկտրվելը ու նաև մոտիվացիայի պակաս, այսինքն ուսումնական մոտիվացիայի պակասը։ Եթե երեխայի մոտ ուսումնական մոտիվացիան բարձր է, ինքը սիրով սպասում է դպրոցին, սիրով սպասում է սովորելուն, իսկ եթե ուսումնական մոտիվացիան ցածր է, բնականաբար երեխային դժվար է հարմարվել, նոր պարտականությունների բեռը վերցնել իր ուսին, այդ պատճառով էլ հիմնականում առաջանում է ստրես, բացի դա կախված է նաև անձի անհատական առանձնահատկություններից, որոշ երեխաներ հարմարվող են, որոշ երեխաների մոտ հարմարվողականությունը բավականին ցածր է լինում եւ ցանկացած նոր միջավայր փոփոխվելուց իրենց համար դժվար է։ Սովորաբար ռիսկային ու խնդրահարույց է 2-ից 4 շաբաթը դպրոցի, քանի որ այդ շրջանում համարվում է, որ երեխաների համար ավելի դժվար է հարմարվելը։ Ինչպես մեղմացնել ստրեսը եւ երեխային ինչպես ադապտացնել դպրոցական կյանքին։
Ստրեսը մեղմացնելու համար պետք է դպրոցին պատրաստվել վաղ, այսինքն ոչ թե երեխան սեպտեմբերի 1-ին արթնացնել երեխային ու արդեն արագացրու դու դպրոց ես, այլ այդ ադապտացիան պետք է սկսել ավելի վաղ։ Խորտ կտայի 10-15 օր շուտ սկսել օրվա ռեժիմի կարգավորումը, այսինքն եթե երեխան քնում էր ավելի ուշ, արթնանում էր ավելի ուշ, փորձել ժամային ռեժիմը կարգավորել։ Երեխային տալ որոշակի պարտականություններ, որոնք ինքը կկատարի արձակուրդի ընթացքում։ Եթե երեխան դժվարանում է, եթե երեխան խուսափում է, ձգտում է միշտ դուրս, փորձել խաղը հետաքրքրացնել, այսինքն սեղանի խաղեր ենք մենք սովորաբար դա ասում, ինչքան էլ ծանրաբեռնված լինել, նստել եւ երեխայի հետ խաղալ, որովհետեւ ակտիվ բակային խաղից հետո երեխայի համար դժվար է գալ եւ նստել դպրոցական սեղանին եւ հետեւել ուշադրությունը կենտրոնացնել։ Իսկ եթե մենք մի քանի օր շուտ սկսում ենք նախաձեռնել այդ գործընթացը, երեխայի հետ սեղանի խաղեր ենք խաղում, փորձում ենք ժամային ռեժիմը կարգավորել, երեխան ավելի հեշտ է հարմարվում։ Ու շատ կարևոր է բարձրացնել մոտիվացիան երեխայի մոտ։ Մեր վերաբերմունքով ցույց տալ, որ դպրոցը սպասված երևույթ է քո կյանքում, արժևորել գիտելիքի դերը, ինչու՞ չէ նաև պատմել պատմություններ, որոնք հաջողակ մարդկանց մասին, որոնք իրենց ուսման միջոցով որոշակի բարձունքների են հասել։ Կարծում եմ դա կօգնի։ Ու նաև շատ խթանել շփումը երեխաների մեկը մյուսի հետ։ Եթե ձեզ հետ պատրաստ չի երեխան խաղալու, օրինակ սեղանի խաղեր կամ նստած խաղեր, կարելի է հրավիրել դասընկերներին եւ միասին կազմակերպել իրենց առօրյան, որովհետեւ դպրոց գնալուց հետո իրենց համար ավելի հեշտ լինի։ Բայց նաեւ պարտադիր ունենան պատասխանատվության հատված, կատարվելիք աշխատանք, որպեսզի արդեն քիչ-քիչ հարմարվեն դպրոցական պարտականությունները, որովհետեւ ամառվա ընթացքում սովորաբար ոչինչ գրեթե չեն անում մեր բալիկները, ցավոք սրտի։ Իսկ հատկապես ինչ դժվարություններ կարող են առաջանալ առաջին դասարանցիների մոտ։ Սովորաբար առաջին դասարանը համարվում է ճգնաժամային, հարմարվողականության առումով։ Այս տարի կարծում եմ կրկնակի բարդ է լինելու առաջին դասարանցիների համար, որովհետև համավարակով պայմանավորված բոլորս գիտենք, որ որոշակի կանոններ կան, որ պիտի երեխաները պահեն։ Իսկ այդ տարիքի երեխայի համար նստելը արդեն ինքնին դժվարություն է, ուր մնաց դիմակներով եւ ավելի կանոնների պահպանումով այդ տարիքում շատ կարեւոր են ակտիվ խաղերը։ Դրա համար շատ կարեւոր է, որ ծնողները ելի նորից վաղ սկսեն դպրոցի պատրաստումը երեխաներին։ Սովորաբար մեզ մոտ կա թյուր կարծիք, որ երեխային առաջին դասարանի համար պետք է նախապատրաստել գրել, կարդալ, տառերի իմացություն, գիտելիքով զինել եւ ինքը դժվարություն այդքանով չի ունենա։ Սակայն ես այստեղ որ կարծում եմ, որ ավելի շատ պետք է ուշադրություն դարձնել երեխայի ինքնասպասարկման հմտություններին, ինքնուրույնության ձևավորմանը, շատ կարևոր շեշտադրում է նաև մանր մոտորիկայի զարգացումը առաջին դասարանցիների մոտ, մտածողություն, ուշադրություն, հիշողություն, այդ բոլոր իմացական գործընթացների զարգացում, ու շատ կարևոր է նաև էլի երեխային սովորեցնել նստած ռեժիմին։ Սակայն այս պահին, քանի որ երկրում համավարակ է, ես ուզում եմ ավելի շեշտադրումը այդ ուղղությամբ տանել, որովհետև դպրոց հաճախելուն պես երեխաները հաստատ կբախվեն շատ խնդիրների, հատկապես կրտսեր դասարանի երեխաները։ Ինչ անել այդ պարագայում, փորձել երեխային նախ պատմել կորոնավիրուսի մասին, չնայած կարծում եմ, որ շատերը արդեն գիտեն, բայց ամեն դեպքում խոսել իրեն հասկանալի լեզվով, պատմել ինչպես պաշտպանվել, ինչպես չվնասել նաև ուրիշին, որովհետև երեխան պետք է իմանա եւ գիտակցի ինչ է իրեն սպասում դպրոցում։ Սովորաբար մենք մեր երեխաներին աշխատում ենք բոլոր դժվարություններից հետ պահել, բայց դա ճիշտ մոտեցում չէ։ Եթե մարդը գիտի իրեն ինչ է սպասում, ինքը ավելի հեշտ է հարմարվում, հեշտ է հաղթահարում խնդիրը։ Այս պարագայում ոչ միայն կրտսեր դպրոցականներին, այլ նաև բարձր տարիքի միջին եւ ավագ դպրոցի երեխաների ծնողներին ու նաև ուսուցիչներին խորհուրդ կտամ պարտադիր խոսել կանոնների պահպանման մասին, խոսել սոցիալական հեռավորության մասին, խոսել, որ սա ժամանակավոր բնույթ է կրում։ Իսկ ծնողներին հատկապես իրենց երեխաների հետ դասապրոցեսին պատրաստվելու հետ կապված, դասերին պատրաստվելու հետ կապված ինչ խորհուրդներ կտաք որպես մասնագետի։ Խնդրեմ ձեր ուղղորդող խոսքը։ Ես տարիքային փուլերով անդրադառնամ, կրտսեր դպրոցականներին բնականաբար խորհուրդ կտամ շատ չկենտրոնանալ երեխաների դասապրոցեսի ճիշտ ժամանակին կատարելու վրա եւ չպարտադրել երեխային, որ այ պետք է բոլոր հանձնարարություններդ կատարես ու նոր գնաս խաղալու ու նոր շարունակես մեկ այլ զբաղմունքով զբաղվել։ Երեխան պետք է ատելությամբ չլցվի դպրոցի նկատմամբ, իսկ եթե մենք երեխային անընդհատ իր խաղի հաշվին ենք անում դասապատրաստումը, բնականաբար երեխան կունենա ատելության զգացում։ Պետք է միշտ հիշել, որ այս տարիքում առաջնային գործունեությունը երեխայի համար խաղն է եւ ուսուցումն էլ ինչ որտեղ պետք է կազմակերպել խաղի միջոցով։ Եթե երեխան օրինակ դժվարանում է գրելուց, չի ուզում գրել,
Մրցույթներ կազմակերպել, արի տեսնենք մեզանից ով ամենաառաջինը կգրի, ես կհաղթեմ, թե դու կհաղթես։ Պատմել թեմաներ, հեքիաթներ պատմել, հեքիաթի հատվածում դադար տալ, ասել օրինակ շարունակի քո կարծիքով ինչ կլինի, երեխան կարող է շարունակել, դուք հետո լրացումներ կանեք։ Երևակայությունը կարելի է զարգացնել էլի խաղի միջոցով, էլի ասել, որ օրինակ պատկերացրու, եթե տանը մի օր լույս չլինի, ինչպես մենք կվարվենք։ Այդպես խթանել երեխայի մտածողությանը, երևակայությանը եւ ոչ թե կենտրոնանալ կոնկրետ, որ պետք է այսքան հատված ինքը գրի։ Իհարկե դա պետք է գրի, բայց երբ որ ինքը տրամադրված է եւ ուզում է դա անել։ Եթե ստիպողաբար դա արեցինք, առավել եւս ինչ որտեղ կան ծնողներ, ովքեր երբեմն նաեւ պատիժ են կիրառում, ես դա եւս ուզում եմ նշել, որ անպայման բացառենք, որտեղ դա ոչ ծնողին որևէ բան կտա, ոչ էլ երեխային։ Իսկ միջին եւ ավագ դպրոցում ավելի շատ հենվել երեխայի հետաքրքրությունների վրա։ Ինչն է ինքը ավելի նախընտրում, առարկաներից որն է սիրում ավելի շատ, մոտիվացնելու համար կարելի է առաջինը այդ առարկաների դասապատրաստման վրա կենտրոնանալ, խթանել, ամեն անգամ խրախուսել, այ տեսնում ես քեզ մոտ ինչ լավ է ստացվում, ես ինչ առարկան, եթե փորձես այն մյուսներն էլ քեզ մոտ այդպես կստացվի, ապահովել օրինակ շփումը դասընկերների հետ։ Եթե ձեզ հետ համագործակցությունը երեխայի չի ստացվում, կարող եք դասընկերոջ հետ դա կազմակերպել։ Սովորաբար համագործակցային պարագայում երեխաները ավելի լավ են միմյանց հասկանում ու ավելի լավ են սովորում։ Չկենտրոնանալ, որ հենց հիմա պիտի անի։ Իհարկե կարգավորել ռեժիմը, նախապես պայմանավորվել, որ այս ժամից այս հատվածը դու անելու ես սա, այն ժամից այն հատվածը նա, ինքներս չխախտելով ռեժիմը, այսինքն երեխայի խաղի համար կամ այլ զբաղմունքի համար նախատեսված ժամանակահատվածը, երբ որ մենք նախապես պայմանավորվել ենք, պետք չէ հավելյալ ուսուցմամբ ծանրաբեռնել։ Հավելյալ ծանրաբեռնվածությունը բերում է երեխային հոգնածության ու նաև չսիրելուն դպրոցում։ Այստեղ նաև շատ խորհուրդ կտամ փոքր կրտսեր դպրոցական տարիքի երեխաներին շատ բազմազան խմբակների չտանել։ Սեպտեմբեր ամսվա ընթացքում, քանի որ իրենց մոտ հարմարման փուլն է, դժվարություններ են, առանց այն էլ պատասխանատվություն է, եւ ծնողները փորձում են տարբեր տարաբնույթ խմբակների տանելով մեղմացնել երեխայի ստրեսը, սակայն դա ավելի է խանգարում երեխային։ Այն ժամանակահատվածը, որ ինքը պետք է տրամադրեր իր հանգստին ու պիտի խաղար, այդ ժամանակահատվածը ինքը ծախսում է այլ խմբակների վրա։ Ու միշտ հիշենք, որ երեխան ունի խաղի իրավունք։ Դպրոց հաճախելը ամենևին չի նշանակում խաղի բացառում կամ խաղի հրաժարում։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ Գեղամա օրլրատվականի Քյավառ հեռուստաընկերության տաղավարում մենք զրուցում էինք, թե ինչպես երեխային օգնել հարմարվել կրկին դպրոցական կյանքին։ Իմ զրուցակիցը հոգեբան Անահիտ Պրսիկյանն էր։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիան սահմանամերձ համայնքներում իրականացնում է ճգնաժամային խնամատարության համակարգի զարգացման ծրագիր։ Ըստ այդմ Գեղարքունիքի, Վայոց ձորի եւ Սյունիքի մարզերում ընթացել են սոցիալական ոլորտների աշխատողների վերապատրաստման դասընթացներ եւ բնակչության իրազեկման աշխատանքներ։ Ծրագրի աշխատանքային թիմը հույս ունի իրազեկման միջոցառումների ավարտին ունենալ ճգնաժամային խնամատարություն իրականացնելու պատրաստ ընտանիքներ։ Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիան Վայոց ձորի, Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզերի սահմանամերձ համայնքներում իրականացնում է սոցիալական ծառայությունների աշխատուժի կարողությունների զարգացման ծրագիր, սոցիալական ոլորտի աշխատողներին նախապատրաստելով հնարավոր արտակարգ իրավիճակներին դիմակայելուն եւ տուժածներին սոցիալ-հոգեբանական աջակցություն ցուցաբերելուն։ Այսպիսով փորձ է արվում տեղում զարգացնել մարդկային անհրաժեշտ ռեսուրսները։ Հավատում ենք, որ այս խմբերը, որ մենք ձևավորում ենք, բժիշկ, բուժքույր, սոցիալական աշխատող, տարբեր ուսուցիչ, տարբեր օգնող մասնագետներ, որոնք ցանց են ձևավորելու եւ որոնք զինվելու են մարդկանց օգնելու արվեստի գաղտնիքներով, կտա հնարավորություն, որ ճամբարակը առնվազն ունենա իր տեղի ռեսուրսը, մարդկային ռեսուրսը, համակարգման խորհուրդը, աղետների կառավարման եւ այլն, կիմանա ում վրա հենվել։ Մենք պատրաստում ենք այն մարդկանց, ում վրա իրանք կարող են հենվել եւ գրագետ կազմակերպել ազգաբնակության պաշտպանությունը։ Այս աշխատանքներին զուգահեռ իրականացվում է նաև ճգնաժամային խնամատարության համակարգի ներդրման եւ հզորացման ծրագիր, որի շրջանակներում սահմանամերձ համայնքներում իրականացվում է լայնածավալ իրազեկում։ Նման միջոցառում իրականացվեց նաև Գեղարքունիքի մարզի ճամբարակի տարածաշրջանում, գտնել ընտանիքներ, ովքեր պատրաստ կլինեն ընդունելու խնամողներից զրկված երեխաների։ Սա է Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիայի հիմնական նպատակը։ Իսկ խնամքի կարիք երեխաները կարող են ունենալ ոչ միայն արտակարգ իրավիճակներում, այլ նաև անձնական ընտանեկան մակարդակում ի հայտ եկող ճգնաժամերի պատճառով։
այդպիսի դեպքեր են լինում եւ երեխաները ուղղակի մնում են առանց խնամքի, այդ պահին պետք է սոցիալական ծառայությունները ունենան ձեռքի տակ պատրաստված ընտանիքների ցանկ, ում հետ 7-24 ցանկացած ժամի կարելի է երեխա տեղափոխել եւ պայմանագիր կնքել ու վճարել իրենց սոցիալնախարարության համապատասխան կառույցները, երեխաների պաշտպանության բաժինները, սոցիալական ծառայությունները, հենց որ ստանում են ահազանգ կամ ոստիկանները, երբ որ ստանում են ահազանգ, որ կա երեխա, որ պետք է տեղավորել, լինի ռեսուրս ձեռքի տակ, թե ինչպես դա կազմակերպել արագ, որ երեխան չվնասվի։ Խնամատար ընտանիք դառնալու չափորոշիչների վերաբերյալ տարբեր մարզերում իրազեկման միջոցառում իրականացրած աշխատանքային խմբի համար զարմանալի եւ ոգեվորող էր այն հետաքրքրվածությունը, որ ցուցաբերեցին ճամբարակցիները։ Շատ էին հետաքրքրված ու շատ աչակցում էին այս գաղափարին ու միանշանակ բոլորը շատ նենց հետաքրքիր հարցեր էին տալիս ու տեղին հարցեր էին տալիս, որոնք որ ինձ այսպես ուժ էին տալիս, բոլորիս մեր թիմին ամբողջությամբ ուժ էին տալիս, որ այո հաստատ կլինեն այս համայնքը հաստատ ուժեղ է այնքանը, որ կարող է երեխաներին ինքը իրեն պաշտպանել, պարզապես պետք է այդ ընտանիքների կողքին կանգնել։ Նոր գիտելիքներ ենք ստանում ճգնաժամային խնամատարության, խնամատար ընտանիքներ ստեղծելու, այդ ընտանիքներում երեխաներ տեղավորելու, այդ երեխաների կարիքները բավարարելու նպատակով։ Ճգնաժամային խնամատարության համակարգին աջակցում է նաև պետությունը, վճարելով խնամատար ընտանիքի ծախսերը։ Կուզենանք, որ մարդիկ դիմեն մարդիկ, պետությունը դա շատ կարևորում է, ինքը շատ բարի եւ շատ, ինչ ասեմ, մարդասիրական գործ է։ Պահում ես ուրիշի երեխայի, որը շատ ծանր վիճակի մեջ է հայտնվել, այդ պահին իր ծնողները չեն կարող, դրա համար պետությունը վճարում է ամսական 135,000 դրամ եւ իրազեկելով մասնագետներին մի կողմից ակնկալում ենք, որ իրանք պիտի ինֆորմացիան տարածեն եւ գրագետ տարածեն, մյուս կողմից ակնկալում ենք, որ հետագայում իրանք պիտի նույն աջակցող ֆունկցիաները անեն եւ ճգնաժամային խնամատար եւ ծնողին եւ երեխային։ Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիայի կողմից իրականացվող Սոցիալական ծառայությունների աշխատուժի կարողությունների զարգացում Հայաստանի Գեղարքունիքի, Վայոց ձորի, Սյունիքի մարզերի սահմանամերձ համայնքներում ենթածրագիրը մասն է կազմում Վայոց ձորի, Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզերի սահմանամերձ համայնքների անվտանգության եւ դիմակայունության հզորացում ծրագրի։ Այն իր հերթին իրականացվում է ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի կողմից ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի հետ համագործակցությամբ եւ Միացյալ Թագավորության հակամարտային կայունության եւ անվտանգության հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Օրվա ամենաուշագրավ թեմաները 60 վայրկյանում։ Ուզբեկստանի Հանրապետության անկախության օրվա առթիվ նախագահ Շավքաթ Միրզոևին շնորհավորական ուղերձ է եղել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է եղել Սլովակիայի Հանրապետության վարչապետ Իգոր Մատովիչին երկրի ազգային տոնի առթիվ։ Սևանա լիճ է բաց թողնվել Գեղարքունյաց իշխանի եւ ամառային բախտակի շուրջ 220,000 մանրածուկ։ Սոտք 1 ամրոցի տարածքում հնագիտական պեղումների արդյունքում բացված եղբայրական գերեզմանը կարող է նոր լույս սփռել Հայաստանի առաջին հանրապետության պատմության մութ էջերի վրա։ 2020-2021 թվականներին Շիրակի, Սյունիքի, Գեղարքունիքի, Լոռու, Արագածոտնի, Տավուշի եւ Կոտայքի մարզերում կիրականացվի աշնանացան ցորենի արտադրության խթանման պետական աջակցության ծրագիր, որից կարող են օգտվել 2-ից 20 հեկտար մակերեսով ցորենի ցանքատարածություններ մշակողները։ Սեպտեմբերի 2-ից կենսաթոշակի կախիք վճարումն իրականացվելու է բացառապես շահառուների հաշվառման հասցեներում, փոստատարների կողմից հասցեական առաքման միջոցով։ Վեգա ընկերության հերթական բարեգործական նախաձեռնությունն ուղղված էր Գավառի բժշկական կենտրոնին։ Ընկերության աշխատակիցները հիվանդանոցին հանձնեցին կենցաղային ամենատարբեր տեխնիկա։ Վեգա ընկերությունը պարբերաբար հանդես է գալիս բարեգործական նախաձեռնություններով։ Դրանց շրջանակներում յուրաքանչյուր ամիս նվերներ են հանձնում որևէ հաստատության։ Այս անգամ ընկերության աշխատակիցները կենցաղային տեխնիկա նվիրեցին Գավառի բժշկական կենտրոնին։ Անհրաժեշտ տեխնիկայի ցանկը հստակեցվել էր նախնական քննարկման արդյունքում։ Գավառի բժշկական կենտրոնը շնորհակալություն է հայտնում Վեգա խանութների ցանցին Գավառի ԲԿ-ին նվերներ տրամադրելու կապակցությամբ։ Վեգա ընկերությունը սեփական միջոցներով իրականացնում է նաև իր խանութների տարածքի մաքրման եւ բարեկարգման աշխատանքներ։ Գավառի մասնաճյուղը եւս որդեգրել է ընկերության այդ սկզբունքը։ Վերջին օրերին Վեգայի տարածքում կատարվել են փոսալցման եւ ասֆալտապատման աշխատանքներ։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Այսքանն այսօրվա թողարկման համար։ Մենք հիշեցնենք, որ համավարակի շրջանում անհրաժեշտ է պահպանել պարետատան կողմից սահմանած կանոնները։ Առողջ եղեք։